Ադրբեջանի Միլի Մեջլիսն այսօր միաձայն որոշում է ընդունել Եվրոպական խորհրդարանի հետ հարաբերությունները բոլոր ուղղություններով խզելու մասին, պատճառաբանելով այդ կառույցի իբր հակաադրբեջանական գործունեությունը։ Բաքուն հայտարարել է Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում անդամակցության դադարեցման և Եվրամիություն-Ադրբեջան համագործակցության կոմիտեն լքելու մասին։ Որոշմանն ընդառաջ Ադրբեջանի ԱԳՆ է կանչվել Եվրամիության դեսպան Մարիանա Կույունչիչը, որին բողոքի նոտա է հանձնվել ապրիլի 30-ին Եվրախորհրդարանի ընդունած բանաձևի առնչությամբ։ Ադրբեջանական կողմը կանխակալ է որակել եվրոպական կառույցի պահանջները, ցինիկաբար հրաժարվելով ճանաչել հայ գերիների ապօրինի պահման ու մշակութային վանդալիզմի փաստերը և անհիմն համարելով արցախահայերի վերադարձի իրավունքը։ Նշենք, որ Եվրախորհրդարանի ընդունած փաստաթուղթը վերահաստատում էր արցախցիների՝ միջազգային երաշխիքների ներքո հայրենիք վերադառնալու իրավունքը և կոչ անում անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Այս քայլով Բաքուն փաստացի հակադրվում է եվրոպական օրենսդիր մարմնին, հայտարարելով, որ նման նախաձեռնությունները իբր վնասում են տարածաշրջանային խաղաղության գործընթացին։